Մարտին դինուջեղ քամու հետևանքով վնասվել է մեծ կոնդուրայի ծիսակատարությունների տան կտուրը։ Վերադասին այս մասին տեղյակ պահեց մեծ կոնդուրայի գյուղապետը։ Մեր արագությունների տան կտուրը մասնակի քամու հետևանքով քանդվել է։ Քաղաքապետի այցելության ժամանակ խոստացան, որ պիտի վերանորոգեն։ Խոստումը պիտի կատարեն մասնակի ողջերեփությամբ։ Ենթակառուցվածքների և տարածքային պլանավորման բաժնի պետ Չիրակ Կալոյանը նշեց, որ մեծ կոնդուրայի ծիսակատարությունները շենքը պատկանում են Նինոս Մինդայի մունիցիպալիտետին։ Մենք այդ իսկ պատճառով կազմելու ենք նիստ, որի ընթացքում կորոշվի, թե ինչ է հարկավոր հացատան կտորի վերանորոգման համար։ Սույն թվականի մարտի 9-ին ուժեղ քամու պատճառով վնասվել է մեծ կոնդուրա գյուղի ծիսակատարության տան կտորը։ Ուրեմն այն պատկանում է մեր մունիցիպալիտետի սեփականությունն է, մի երկու օրից կայանա միստ, որում մենք քննարկենք տան կատուրի վերանորոգման հարցը, ինչպես նաև կան նաև բնակցություններից ստացված դիմումներ քամու հետևանքով վնասված կատուրների վերաբերյալ նույնպես քննարկվեն։ Բազմաթիվ շենքերի կտուրներ, որոնք վերջին տարիներին վնասվել են քամու հետևանքով, մշտապես վերանորոգվել են մունիցիպալիտետի կողմից։ Այս մեկը նույնպես բացառություն չէ, և համոզված ենք, որ այս հարցը նույնպես շուտով կլուծվի։